Ողջույն Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու են լրագրողներ Հանուն Մարթու իրավունքների իրավապաշտպան կազմակերպության ղեկավար Ժաննա Ալեքսանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Ալեքսանյան, հունվարի 30-ին Արցախում զինծառայող Վահրամ Ավաքյանի մահը բարձացել է նրա հարազատների համագյուղացիների դժգոհությունը, ըստ քնչական կոմիտեի հարուցվել է քրեական գործ ինքնասպանություն հասցնելու հոդվածով, թեև չնայած դրան կան նաև ձերբակալվածներ։ Հիշեցնեմ, մահվան օրը քնչական կոմիտեն հայտնել էր, թե Վահրամ Ավաքյանը իրեն ամրակցված ԱԿՄ տեսակ ինքնազիգից կրակոցներ արձակել իր կրծքավանդակի շրջանում և ստացած հրազենային վնասվածներով տեղափոխվել է զինվորական հոսպիտալ, որտեղ ժամը 14:00-ին արձանագրվել են նրա կենսաբանական մահը։ Ինչպես է ստացվում ձեր գնահատմամբ, որ մահը նախորակվում է ինքնասպանության հասցնել, հա, հետո ձերբակալվում են ինչ-որ անձինք։ Նախ ևս մեկ անգամ ցավակցենք Վահրամ Ավաքյանի ընտանիքին։ Ես հոգեհանգստի արարողության եմ մասնակցել և իմացա, որ նոր էր Արցակուրտից վերադարձել զորամաս, և ուզում եմ ասել, որ բոլոր մահվան դեպքերին նախորդում է Արցակուրտը։ Արցակուրտից գալիս են, մի քանի օր հետո այդ մարդիկ, այդ զինվորները տարբեր դեպքերից, տարբեր ձևով մահանում են։ Հարազատներին հունից հանել էր, որ նախ շատ լավ տրամադրություն ա ունեցել, տանը լավ անցկացրել ա և այլն, ու հանկարծ ինքնասպանություն։ Հունից, բացի այդ, զուգահեռ լրատվամիջոցներ կան, օրինակ, և ես հիմա պետք է հնչեցնեմ այդ լրատվամիջոցի անունը, ժողովուրդ, չգիտեմ, թերթը, նա տագրել է ինքնասպանության մասին ավելի շուտ, քան քնչական կոմիտեն տարածել է, և այդպիսի դեպքեր մի անգամ էլ էր եղել, երբ որ նա գրել էր ինքնասպանության մասին, և մենք տեսանք ժողովուրդ թերթը, մինչև քնչական կոմիտեի պաշտոնական հայտարարությունը, և մարդիկ իմացել էին դրա մասին, նրանց ընտանիքը սարսափելի ընդվզման բողոքի մեջ էին և չէին կարողանում ոչ մի կերպ հանգստանալ, և ասում էին, որ պետք է տանեն զինվորին։ Ես նրանց փորձեցի հետ պահել այդ մտքից, բայց տեսակ, որ երեք նրանք ուզում էին տանել պաշտպանության նախարարություն, դին և այլն։ Եվ ասեմ նաև, որ նրանց հենց փողոցի վրա ևս մեկ դեպք կար, որի մի տարին դեռ չի լրացել, և փաստորեն, երբ որ գյուղերում բոլոր իրար ճանաչում են և դեպքերը շատանում են և բոլոր ինքնասպանություն են և մեղավորները չեն պատժվում և արդեն մարդիկ չեն հանդուրժում, հասկանում եք, այդ համայնքներում դու տեսնում ես արժանապատվությամբ մարդկանց, այսինքն, որոնք ոչ մի կերպ չեն կարողանում հարմարվել այդ անարդարության հետ, գիտեն, որ այդ պատիժը չի լինելու, եղբայրները շատ-շատ ուղղակի ռադիկալ տենց տրամադրված էին, որ թող բերեն ասեն, ով է եղել, դուք տեսակ, որ պաշտպանության նախարարի հետ խոսելիս էլ նրանք ասում էին, թող մինչև չասեք, մենք չենք գնա այստեղից։ Շատ ծանր, և ասեմ, որ իմ հոգեհանգստի արարողությանն է, երբ ես մասնակցեցի, այնտեղ էր զորամասի հրամանատարը, ես շատ անգամ եմ եղել թաղման, ասենք, զինծառայողը, բայց հազվադեպ են զորամասի հրամանատարը գալիս, և այդ մարդիկ ուզում էին հարազատները, բարեկամները, որ մամուլի առջև մեր, այսինքն, զորամասի հրամանատարը պատմի ինչպես է եղել, և նա ասում էր, որ այդ հրաձգարանում, այդ վարժանքի ժամանակ ա եղել, որ ինքնդեղ չի եղել, և զինվորը մի քիչ հեռացել և իրեն և ինքնասպանություն է գործել։ Ես ասում եմ, թե ոնց կարող է զինվորը զորքի առաջ ինքնասպան լինել, սա անպատվություն է բանակի համար, ինչպես կարելի է դա հանդուրժել։ Նախարարն էլ կարծես, թե ինքնասպանության վարկածին չէր հավատում, ասում էր, ես ունեմ տեղեկություններ, ես ունեմ, հա, ես ունեմ, և ընդունում էր, որ հանգամանքներ գիտեր, որ սխալ հետևանքն է, բայց պետք էր ավելի շուտ հայտարարել, և պետք չէ մարդկանց թողնել այդ վիճակի մեջ անպատասխան։ Միշտ մենք գնում ենք, ասենք, շատ դեպքերում մենք գնում ենք ու տեսում ենք, թե ծնողները ինչքան շատ կներեք, էլի անտեր վիճակում են, պետությունը նրանց թողնում է
Պարտավորը պատասխանատալ է ընտանիքին, նրանց թողնում է այդ վիճակում եւ այլևս չի հիշում, երբ որ ինքը պատասխանատվություն եւ պարտականություններ ունի այդ ընտանիքի նկատմամբ, իր երեխայի կյանքը պահպանելու համար։ Տիկին Ալեքսանը, երեք տեսանք պաշտպանության նախարարը ընդառաջ եկավ ծնողներին, ինչից հետո գյուղացիները որոշեցին վերադառնալ եւ հուղարկավորել։ Ձեր գնահատմամբ ինչ է անում պետությունը, որպեսզի նման դեպքեր չունենանք։ Ոչ մի բան։ Պետությունը առայժմ սնունդն է փոխում, բայց դուք չեք պատկերացնի, ասենք, լավ, ասենք, զորամասի հրամանատարը, ոնց կարող է զորամասը, նա պետք է հրամանատարական կազմին փոխի։ Մի զինվորի համար պետք է պատասխանատուներ լինեն եւ պատասխանատվության ենթարկվեն, որպեսզի վերանա այդ դեպքերը։ Այսինքն, ինչպես նա կարող է կաննել զորքի առաջ ինքնասպանել, դա անհավանական է, դա պատկերացնել հնարավոր չէ։ Եվ այդքանից հետո չբացահայտել, մինչև վերջ հանգամանքները չբացել, որպեսզի հանրությունը իմանա։ Եվ գիտեք ինչ ամենասարսափելին ինձ համար, որ մարդիկ կարող են ինչ աստիճանի չվստահել իրավապահներին, որ դին վերցնեն ու տեղաշարժեն, գիտեք, դա հայերի համար այդպեսի ավանդույթ հայը չի ունեցել, եւ այդ ինչպես կարող է դա տեղի ունենալ, դա սարսափելի, եւ գիտեք, հիմա ասեմ, որ այդ անհանդուրժողականությունը կարող է տարածվել, եւ սա պետք է դուրս գան, հայտարարեն, թե ինչ են անելու, ինչպես են անելու, մինչև վերջ բացահայտելու, մեղավորներին պատժելու եւ ինչ են անելու, որ այլևս այդ դեպքերը չկրկնվեն։ Տիկին Ալեքսանդր, հանրությունը հենց այս պահին, երբ որ ամբողջ գյուղը ոտքի է դուրս եկել, կարիք ունի լսելու պաշտոնյաների բացատրությունները։ Թող վարչապետը բացատրի, ինչու է գյուղը ոտքի կանգնում եւ զինվորին տանում։ Դուք երևի լսեցիք պաշտպանության նախարարը, որ ասաց, որ ես ինչպես պետք է նայեմ հարևան երկրի նախարարի աչքերին, այսինքն որ զինվորի մահվան համար այստեղ ոտքի են կանգնում, չէ՞։ Սա ասենք, չգիտեմ, ասենք ինչպես կարելի հանդուրժել այսպիսի վիճակ, թող հայտարարեն ինչ քայլեր են ձեռնարկելու կանխելու համար կրիմինալ մտնոլորտը այդ զորամասերում, ինչու պետք է ենթադրենք ինքնասպան աղը, ինչու։ Տիկին Ալեքսանյան, եթե այդպիսի ընդվզում չլիներ գյուղացիների հարազատների կողմից, ձեր գնահատմամբ ձերբակալվածներ կունենայինք։ Ոչ։ Ինչու։ Նայեք, մենք որտեվ ուրիշ դեպքերն եմ ես կարող եմ օրինակներ բերել ուրիշ դեպքերով, որ մենք չենք ունենում ձերբակալվածներ։ Նախ ինքնասպանությունը դրվում է ընտանիքին կոտրելու համար։ Ես այսօրվա ասուլիսին ասեցի եւս, ես տենց քրեական էլեմենտ եմ տեսնում դրա մեջ, երբ որ ընտանիքին ասում են, որ քո տղան ինքնասպան է, որովհետեւ մեր ծնողներից շատերը, երբ որ ասենք մենք մեր հրապարակումներով ժխտել ենք ինքնասպանությունը, ինձ ասել են, որ մեր պատիվը դուք վերականգնում եք, հա, հասկանում եք, գյուղացիները ամեն դեպքում կասկածով են եւ ծնողին շեղում են բուն թեմայից բացահայտելու այդ հանցագործությունը, իսկ իրենք սա այդ սպանությունը, այսինքն դնում են ընտանիքի վրա, որ իրենք մաքուր մնան։ Խայտառակ վիճակ է, քնչական կոմիտեն պետք է փակել, դուրը կողպել եւ մի հեռավոր մի տեղում բացել բոլորովին այլ քնչական կոմիտե ու հավա։ Ոչինչ չի փոխում։ Հիմա տահեք այս աղմուկը, չէ՞, նույնն են անելու, հետ են վերելու, դնելու են ինքնասպանություն։ Իրենք նույն աղմուկա դրա համար են այսպես արել։ Ես չեմ հավատում, որ իրենք փոխելու են, քննություն են կատարելու։ Սա բացառիկ դեպք չէ, մենք քիչ հետո կխոսենք նաև Լյուքս Ստեփանյանի, Արթուր Աջամյանի դեպքերի մասին, մինչ այդ ոստիկանական գործողությունները երեկվա ինչպես էին գնահատում։ Սարսափելի, ես երբ որ այդ կադրերը տեսա, ես սարսափար եղա, կարմիր բերետավորներ տեսնելով այդ սկավոր ժողովրդի մեջ։ Եկ գիտեք, ես եղել էի արդեն նախորդորը եւ տեսա ինչ մարդիկ են, արժանապատվությամբ, այդ իրենց սուքը իրենց հետ, եւ ընդամենը ուզում են իմանալ, ով է սպանել իրենց տղային։ Իրենք ունեն այդ իրավունքը, ոստիկանությունը, որ չտեսա ոնց է վերել, եւ ասում են, որ բերման են ենթարկել անգամ, ես չգիտեմ, դա չեմ կարող պնդել, որովհետեւ ես ուշ այսօր եմ այդ տեղեկությունը մամուլում, այն ինչ որ եղել, բայց ես տեսա, իրենք եկել են զսպելու, դա ինչ ասեմ, անհամաչափ վերաբերմունք,
փոխանական մարդկանց հետ կիսեն իրենց վիշտը մարդկային վերաբերմունք ցույց տան, բան բիրտ ուժի ցուցադրություն է սա։ Եվ ես հիմա կոնկրետ կոչ եմ անում այդ ոստիկանությանը, որտեղ ես ոստիկանության հանրային խորհրդի անդամ եմ նաև, որ այս պահվածքով մենք ոչ մի բանի առաջ չենք գնա, կամ էլ նրանց տեսակ չեն պայել, որ հեղափոխություն է տեղի ունեցել այս երկրում։ Եվ ինչպես կարող է ոստիկանությունը, սա անհամատեղելի է հեղափոխության հետ։ Դա ինձ համար մի սարսափելի պատմություն էր, ինձ թվաց, թե այն ովայի ժամանակներն է, որ հրոսակներին ուրեմն նետում էին մարդկանց զսպելու։ Տիկին Ալեքսանյան, 2013 թվականին մահացել էր Լյուքս Ստեփանյանը, հիշում ենք նրա ծնողները Սևան Երևան ավտոմայրուղում, մեծ Գետաշեն, վերին Գետաշեն գյուղից էին նրանք մարտունիշում են տեղափոխում են Երևան, դուք եք այնտեղ ներկա եւ Վլադիմիր Գասպարյանը, Սեյրան Օհանյանը ընթառաջ գալով համոզեցին դիակը հետ տարան հուղարկավորության, մյուս Արթուր Աջամյանի դեպքն է Եզդի Զինծառայող, եւ փաստորեն վերջին շրջանում հատկապես տեղի են ունենում դեպքեր, երբ ընդվզում է առաջանում մահացած զինծառայողների, ընտանիքների, հարազատների շրջանում։ Ինչով եք պայմանավորում այսպիսի ընդվզման գործողությունները։ Գիտեք, բացահայտ սպանությունները դառնում են ինքնասպանություններ։ Բացահայտ, եւ այս մարդիկ այլևս տեսնելով, որ ոչ մեկ չի պատժում, անպատժելիություն է, որը մեկը չի պատժում, իրենց ձևը գտել են այդ միջոցը, հա, այդ ձևով, բողոքի ակցիայով ցույց տան, որ համաձայն չեն այդ ամեն ինչի հետ։ Եվ թող, ես մեծ կոռուպցիոն ռիսկեր եմ տեսնում, երբ զինվորը սպանում են, ուրեմն դրանից հետո մեր գործերով ես կարող եմ միանշանակ ասել, դրանից հետո, այսինքն հրամանատարությունը հաստատ տեղյակ է եւ քնչական մարմնի հետ մշակում են առաջարկված սցենարը, թե ինչպես սա առաջ տանել։ Եվ այս մարդիկ, Վահրամ Ավաքյանի ընտանիքը, իրենք շուտ են զանգ ստացել, որ Վահրամին չկա, սպանել են, ավելի շուտ են ստացել, քան քնչական մարմինները կհայտնեին, ինչ որ մեկը զանգել է իրանց, իրանք ապշած են, ինչպես կարելի էր մեկ ժամում, երկու ժամում պարզել, որ դա ինքնասպանություն է։ Գիտեք, կրակոցը այս մասից է վերևից ներքև, և անհավանական էին համարում եղբայրները, որոնք ծառայել են։ Հետեր քանի կրակոց կար։ Երկու, 8 կրակոց նա իբր թե մենահատ արձակել է։ 8 կրակոց մենահատ։ Այո, իր զենքում եղել է։ Ես զորամասի հրամանատարի հետ երբ խոսում եմ, ինքը նաև դա պատմեց, ու հետո ինքը ասում է մի քիչ հեռացել այս կողմ եւ 8 հատ կրակել է ուտ, և երկու հատ ինքը իրանա կրակել, ես ուղակի չեմ պատկերացնում, ես պատկերացնում եմ, որ կարող էր այդտեղ լինել մեկը, որը իրեն դրդում էր, որը իրեն սպառնում էր, ասենք ինչի պետք է տղան մի քանի օր առաջ տանից վերադառնա ու հանկարծ գա իրան ինքնասպանության ամոթը, բոլոր գործերը եւ ոչ միայն զինվորական, հիմա ինքնասպանությունն է որակվում, ակնհայտ, ասենք կասկածելի գործերը, եւ ինչ չհասկացանք, Հայաստանը ասենց ինքնասպանների երկիր է դառնում, աղմկահարույց գործերը ընդհանրապես։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ այդ երբ հենց սկզբնական դեպքի վայր են գնում եւ այլն զորամասի հետ են պարզաբանումներ անում, եւ հենց այդ ժամանակին որոշում են, թե ինչ պիտի անեն, դա գործի հանգամանքների հետ կապված չի, անժխտելի ապացույցներ ունեն գործերով, միջնորդել ենք, որ վերավորակեն, դեռ չենք ստանում պատասխանները, անժխտելի, ասենք, փաստեր։ Եվ առաջի անպատժելին դա քնչական կոմիտեն է, եւ զինվորական դատախազի մասին տեղեկություններ չկա, գուցե հետախուզում հայտարարեն։ Դավիթ Տոնոյանը ինքն էր, ասենք, իրավական, քրեաիրավական համատեքստում խոսում, հա, այդ մարդկանց հետ, ինչու պետք է այնտեղ չլիներ զինվորական դատախազը, որը բացատրություններ տար, վերահսկողություն իրականացնող մարմինը, դու ուր ես։ Ձերբակալվածներից մեկը Վահրամ Ավաքյանի գործով հանրապետական նախկին պատգամավոր Առաքել Մովսեսյանի որդին է, Շմայս Մականունով հայտնի, նա Factor TV-ի հետ զրույցում ասել էր, որ իր որդին կապ չունի այդ զինվորի մահվան հետ եւ ինքը անձամբ միանալու է զինվորի ծնողներին, որպեսզի ճշմարտությունը բացահայտվի։ Ձեր գնահատմամբ այսպիսի անձինք
շարունակում են ազդեցություն ունենալ բանակում կամ նրանց որդիները, այն հին ավանդույթները արդյոք շարունակվում են, թե լիովին այլ իրականություն է։ Գիտեք ինչ, կարծես թե մենք նույնիսկ փողոցում չենք տեսնում, այլևս են թիկնապահական մեքենաները եւ այլն, եւ ես կարծում եմ, որ նրանք քիչ թե շատ լռել են, բանակում չեմ կարող ասել, ես չեմ բացառում, բայց ամենայն դեպս հարազատները չունեին այդպիսի տեղեկություններ, նրանք գիտեին, որ Շմայսի որդին ծառայում է իրենց հետ, բայց տեղեկությունները նրանց ավելին չէին, և հարցնում էին Զորամասի հրամանատարին, նա այդտեղ եղել է թե չէ, քանի որ այդ խոսակցությունները շրջանառվում էին։ Գիտեք, ես հիմա չեմ կարող առանձնացնել ու մտածել, որ ինքը նույն արտոնյալ վիճակում է, ինչպես նախկինում, հաստատ չէ, կարծում եմ, որ չէ լինի, թեև ես բանակի մտնոլորտը չգիտեմ։ Պետք է քննությունը ցույց տա։ Այո, քննությունը պետք է ցույց տա, մենք երևի մենք կվերցնենք այս գործի իր հետևելու, մեր փաստաբանը երևի կներգրավենք այս գործում եւ կհետևենք քննությունից ավելի պարզ կերևա, եւ եթե Շմայսը հենց այդպես ճիշտ է ասում, ես ողջունում եմ նրա մոտեցումը, որ կանգնելու է մահացածին ծառայող ընտանիքի կողքին եւ հետևել արդար քննությանը, շատ հնարավոր է, որ այդպես լինի, կամ նա տեղեկություն ունի, որ իր որդին չի եւ վստահաբար այդպես խոսում է, չեմ բացառում։ Տիկին Ալեքսանյան, ըստ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի, հունվար ամսին այս տարի տեղի ունեցել 4 մահ է գրանցվել բանակում, 8 վիրավորում, եւ երբ այս թվերը դիտարկում ենք, ընդամենը 2 վիրավորման դեպքն է հակառակորդի գնդակից, մնացած մահվան եւ վիրավորումների դեպքերը ներքին խնդիրների պատճառով են։ Արդյոք սա անհանգստացնող վիճակագրություն է, եւ որ մարդիկ պատմական մինիմումների մասին են խոսում։ Հենց դա է ուզում հարցնել։ Վարչապետը ասում է պատմական մինիմումի է հասել, հա։ Վարչապետը ի՞նչ են անում, որ իսկապես զրոյական մինիմումի միգուցե։ Նախ վարչապետը թող բացատրություններ տա իր հայտարարությունները անելուց հետո, եւ հիմա է թող բացատրություն տա, թե ինչ ասենք, ինչու է հիմա այսքան շատ, եւ ինչքան ինձ տեղեկացրել են, դեռ չեմ ստուգել, որ այն ծանր վիրավոր զինվորն էլ է մահացել։ Իսկ դա նշանակում է, դեղել է, չէ, ինքնասպանության սցենարներ պատտվում, որ մեկը մյուսին է կրակել, քնչական կոմիտեի ֆանտազիան սպառվել է այլևս, եւ այսպեսի դույն Արթուր Աջամյանի գործով էր, կարծեմ։ Չէ, այս վիրավոր երկու զինվորի դեպքում էլ էր նույնը, որ կրակել է նրա վրա, հետո տեսել է, որ նա ծանր վիրավորվեց, ինքն էլ է այտենց շատ ազդվել ու ինքը իրանա կրակել, այդ երկու զինվորները այդպես են վիրավորվել, այդ վերջինը։ Ես չեմ հիշում տեղը, բայց մեկը ծանր վիճակում էր եւ ինձ ասում էին, որ մահացել է, չեմ հասցրել ստուգել։ Ինչ է անում բանակի ղեկավարությունը ոչ կանոնադրական հարաբերությունները շտկելու եւ իսկապես որևէ մեկը լուրջ չի վերաբերվում։ Գիտեք, ես էլի պիտի ասեմ, որ զինվորին շարքային վատ վերաբերմունք կա շարքային զինծառայողի նկատմամբ, որևէ մեկը չի պատժում, սպանվում է զինվորը եւ մեկ պատժում են մեկ ուրիշ շարքային զինծառայողի, եւ սա ցույց է տալիս իրենց վերաբերմունքը զինվորի նկատմամբ ինչպիսին է, եւ այդ կեղծ հայրենասիրությունը, որ ես կարծում եմ այս հետհեղափոխական շրջանում երիտասարդ իշխանության շնորհիվ այս կեղծիկը պետք է դուրս գա, բայց ես տեսնում եմ, որ էլի հակնում են այդ զինվորական շորերը, գնում են, նկարվում են, եւ հետո կենացներ են խմում եւ ասում են, ինչքան են սիրում մեր բանակը իրենք, և դրա համար ոչինչ չեն փոխում։ Այսինքն հասկանում եք, հիմա մեկը չի խփում ձեռքը սեղանին, այդ քնչական կոմիտեին ասի մի հատ արի ամեն օր զեկուցի ինչ ես անում, բացահայտի, ո՞նց կարող է, Զորամասում հայտնի է ինչ է եղել, ո՞նց կարող է հրամանատարը չիմանա ինչ է եղել, դա բացառվում է ուղղակի, և տարել լցրել են ռազմական ոստիկանությունը, այսպես էին այնտեղ ասում զինվորականները, որ այդ ովքեր ընտեղ են եղել այդ Վարամ Աղաքյանի այդ գործով, իսկ կարտոֆիլը ի՞նչ է տարել եք լցրել, դա ձև է, ռազմական ոստիկանության պետին գեներալի կոչում են տալիս, որոնք բացի խոշտանգումից ուրիշ բան տեղի չի ունենում, բացի կեղծ ցուցմունքներ կորզելուց ուրիշ բան տեղի չի ունենում, բայց դու միասա այդ մարդը գեներալ պիտի լինի անպայման, էլի այդ խոշտանգողը, ես չգիտեմ, ինքն է պատասխանատու տեղը ամեն ինչի համար, եւ եթե տանում լցնում են 35 հոգու այնտեղ, բացի ինչ են անելու, մարդավարի բերեք հարցակնեք, քննություն կատարեք, պարտավոր են
հսկեր, ես էլ գլխավոր դատախազին չեմ ասում, գլխավոր դատախազը աշխատում է այնպես ինչպես միշտ, բայց քանի որ իրավիճակը հունից դուրս է եկել, մարտից դուրս են եկել փողոցներ, պետք է սա անհանգստացնի երկրի ղեկավարությանը, սա շատ մտահոգիչ է, որպեսզի կարողանան կանխել, ինչ պիտի անեն, պիտի հանրությանը բացատրեն, հայտարարեն, որ իրենք բարեփոխումներ են սկսում բանակում եւ էս բաներն են անելու եւ բացահայտելու են այս հանցագործությունները, բայց մենք դա չենք լսում։ Իհարկե մենք լսեցինք վարչապետին 10 օր առաջ կամ 1 շաբաթ առաջ, որ ոստիկանություն բարեփոխումներ է սկսվում եւ դա հենց այնպես չի ասվում, ու մեկ էլ տեսանք, որ զինվորի մահվան հարազատների վրա բերել են ուրեմն կարմիր բերետավորների։ Սա ի՞նչ բարեփոխման մասին ենք մենք խոսում։ Հայաստանը անմարդկային երկիր է դառնում։ Կամ ես չգիտեմ, ես չեմ պատկերացնում, որ կարելի է ասենք սկի մեջ մարդկանց, որոնք դիակ են տանում, կարմիր բերետավոր բերել։ Ինձ համար դա չգիտեմ ինչ է։ Վստահ եմ, ես տեսակետին ծանոթ եք, դուք տարիներ շարունակ խոսում եք բանակի խնդիրներից, և երբ խոսում եք, ասում են թուրքը տեսնում ուրախանում է, թուլացնում եք մեր բանակը, զինծառայողների մահացած զինծառայողների ծնողները այլևս չեն ուզում իրենց մյուս երեխաներին ուղարկել բանակ, նույնիսկ շատ ներեցեք ազգային դավաճան են հանում եւ այլն եւ այլն։ Ձեր գնահատմամբ ինչով է կարևոր բանակում մարդու իրավունքների մասին խոսել, այդ խնդիրների մասին բարձրաձայնել, եւ ինչպես եք մեկնաբանում այդպիսի տեսակետները։ Տեսակետները մեկնաբանում եմ անհաջող ինքնապաշտպանություն, փորձում են իրենց արդարացնել, գտնելով թուրքի, երբ որ ցանկացած ծնողի տուն մտնում ես, ասում են թուրքի ձեռքով է երեխած գնացել, հայ թուրքի ձեռքով, այդպես են ասում։ Ուրեմն առաջինը իրենք են թուրքին ուրախացնում, այս վիճակում պահելով բանակը, տալով այսքան զոհեր, սկի մեջ պահելով այսքան ընտանիքներ, եւ որևէ մեկը պատասխանատվության զգացում չունի, ոչ մեկը, ասենք, չեն մտածում, որ այդ երեխային վստահել են իրենց, այդ տղային, որ նա ծառայի բանակում եւ վերադառնա ողջ եւ առողջ, որ պատասխանատուն պետությունն է։ Սա ամրագրված է մեր սահմանադրության միջազգային կոնվենցիաներով եւ այլն, եւ բայց չկա իսպար բացակայում այդ պատասխանատվությունը։ Ասենք, նախարարը երեք առաջի անգամ է, որ ինքը եկավ այդտեղ, մինչեւ այդ, ասենք, զորամասերում ինչ որ բաներ ա լինում, օրինակ նախորդ նախարարը գնում էր դեպքի վայր, հատկապես որ մի քիչ արտառոց իրավիճակներ էին, այո, նա գնում էր, նա ծնողներին ընդունում էր, լսում էր, նա հարգանքով էր վերաբերվում այդ, ես բան չեմ ասում Դավիթ Տոնոյանին, եւ գնահատում եմ, որ ինքը երեք եկավ այնտեղ եւ վերջի որ խոսեց այդ մարդկանց հետ, բայց չէ՞ որ մեկը պետք է բացատրություն տա, ինչու են զորամասում սպանում մարդուն, որը ծառայել է նորմալ։ Դու կարծում ես բանակը թուլանում է այս խնդիրների մասին, երբ դուք բարձրաձայնում եք, այցելում եք տներ, ներկայացնում եք այդ մարդկանց մտահոգությունները։ Ես կարծում եմ, որ բանակը շատ է թուլանում, եւ սա, որ մարդիկ դուրս են եկել փողոց, պետք է կանխել, չպետք է սա լինի։ Սա տեսնում են բոլորը, բոլորը սրա մասին պետք է մտածեն, եւ դեսպանատները, եւ միջազգային, եւ դրսի կառույցները, եւ բացի դա առաջին հերթին մեզ է թուլացնում։ Մենք տեսնում ենք, որ այդ անվստահությունը, այդ մթնոլորտը, բայց չէ՞ որ դուք եկել եք բարեփոխումներ անելու, լավ, դուք չեք կարող դնել հարցերը այնպես, որ լուծվեն այդ հարցերը։ Լավ, մենք շատ, ես ինքս շատ ոգևորված էի, երբ որ վարչապետը իր որդուն զորակոչեցին բանակ, սա եւ պաշտպանության նախարարը, բայց ով պետք է ստեղծի այդ հավասար պայմանները, եւ ինչու սկսել սնունդից փոխել բանակը, եւ ոչ թե կրիմինալ մթնոլորտից ազատել։ Եվ ես ձեզ ասեմ, որ մեր բոլոր դեպքերով ես նշեցի արդեն, բայց հավանաբար չասեցի, որ արձակուրդից գնում են, եւ մեկ էլ մի քանի օր նալոգ փող են ուզում, որ տանեն։ Եվ հիմա ես ձեզ, եւ այս տղային էլ ինձ հարազատներից պատմեցին, որ նա տանից չի ուզել փող, բայց հորաքրոջից փորձել է խնդրել, որ հետը տանի։ Այդ մեկ, մյուս Գալոյանի դեպքը, որը հորից էր ուզել փողը, արձակուրդից հետո, որ պետք է գնար, եւ հայրը նրան ուղարկել էր Ռուսաստանից, բայց նա տանից դուրս գալուց շեմի մեջ մայրը ինձ պատմեց, շուռ եկավ, ասեց, որ չէ, մամ ջան, վերցրու, ես այս փողը չեմ տանի։ Նախ այդքան լավ պայմաններ ու ինչ են ապրում, որ գան ծնողից փող տանեն,
Եվ երկրորդ, եթե տարան, դա դառնալու է մշտական, որ իրանց պարտադրելու են էթնոլոգը, մինչև հիմա գործում է, եւ չեմ բացառում, որ հանցագործության, այսինքն մահվան դեպքերը հենց դրա հետ են կապված, կոնկրետ այս տղաների, որ մենք գիտենք, այդ եւ ով է մտածում դրա մասին, որ պետք է փոխի, կամ որ սպանությունը ինքնասպանություն է, որակում կոռուպցիոն ռիսկեր չկան այդտեղ։ Շնորհակալություն Տիկին Ալեքսանյան։ Factor TV-ի տաղավարում զրուցում ենք իրավապաշտպան Ժամա Ալեքսանյանի հետ։